Հաջորդ զրուցակիցս իրեն համեմատում է քահանայի հետ, քանի որ կարծում է, որ նույնպես միջնորդ է մարդկանց ու Աստծո միջև։ Միայն թե Աստվածը այս դեպքում երաժշտությունն է։ Էդուարդ Համբարձումյան, դիրիժոր, կոմպոզիտոր, Ռուսաստանի վաստակավոր արտիստ, Բրյանսկի նահանգային սիմֆոնիկ նվագախմբի գեղարվեստական ղեկավար։ Ցանկացած նվագախումբ շատ է սիրում ուտել դիրիժորներին։ Բայց ես ոչ չկերա։ Չկարողաց են։ Իսկ կանչեցին մինիստրություն, ասին, քո ազգանունը ոնց, ասի Համբարձումյան։ Իսկ ոնց է թարգմանում քո ազգանունը ռուսերենից, ասի Վազիսենսկի։ Շատ լավ ազգանունը, արի փոխենք էլ, ասի հնարավոր չի, այդ բացառվում է։ Իսկ ինչ եք կարծում, եթե հետևեիք իրենց խորհրդին, կարիերան ավելի հեշտ կդասավորվեր։ Անպայման։ Անպայման, չնայած ես գոհ եմ իմ կարիերայից, որովհետև ամեն դեպքում ունեմ Ռուսաստանի վաստակավոր արտիստի կոչում։ Եթե ինձ տվել են, ուրեմն ես 10 անգամ շատ եմ աշխատել։ Դիտեք կիրակի կեսգիշերին։